mes yeux d'elle, je sais que tu n'as pas qui tremble. Mezi horanit sarkutyan mech Ve mez vorbez zor versu Mer shirtnerem vor gdi erkek asiyak eder Dar mezi Ev ay sireli jogovurti dar sarkutyan sarkutsa Dar pakit Parkit horam Ես ուզում եմ դեր տեսնել երեսակա Ես վնդրում եմ քեզ ամբողջ սրտով Ասացրու ինձ շնորհի գանքով Գահի դարչե որ ներկության Արքայություն դեմ ուզում ինձ Սրբափույր ներկայությունը Հասկացրու ինձ հավիտով Սրբության պարկիտ խորանա Ես ուզում եմ դեր տեսնել երեսակով Ես վնդրում եմ քեզ ամբողջ սրտով Հարձվածրու ինձ շնորհի գանքներ Գահի դարչե օր ներկության Արգայություն դեմ ուզում իմ դեր Սրբափույր ներկայությունը Դարիս դեր խորանի Սրբության մեջ Կարգի նարինով անցրասում Դարիս դեր խորանի Սրբության մեջ Երձրում որպեսով Karnı giyen arıyor.
Alleluia, pare lui sireliner, kafi time, yevi mai sor tanga kim yüreres inç peske desne, kim sireli rita kuyrigas, yev aram yechpayres, şunorokyan, tavityan, pari egazek sireliner. Pari desang. Tugal sireli seng hayren agitsner, vor gehedevik. Kafi taymen, pari egazek polorodal, inçpes lısetsik darinç der horanit Սրբության մեջ քառնուգին արինով անցկացրու։ Հալելույա։ Փառք Աստծո, որ ամբողջ շաբաթը եւս դերը շնորեց անցավ մեր վրայեն եւ տագավին մենք կշնչենք, ողջենք փառք Տիրոջ օրդնյալը լա մեր դերը եւ անշուշտ ամեն օր մեր հայրենիքին համար աղոտ կբարձրացնենք, որպեսի դերը շուտով ազատագրե այս վիճակներեն։ Ինչպես որ գիտեք սիրելիներ, Ռիթա Արամ, Ռիթա քույր եւ Արամ եղբայրը մեր հետ են այսօր, ինձի համար ուրախությունս կրկնաբատկված է սիրելիներ, իսկապես որ այսօր զույգ աղավիներ մեզ ինձի կմիանան կաֆի թայմին հետ եւ միասին սուրճ մգխմենք, կաֆի մգխմենք, զրուցելով իրարու հետ, թե կաֆին համտեսելով, բարի եկածեք սիրելիներ, ուրեմն Հալելույա։ Ինչպես գիտեք Ռիթա քույրիկը, Ռիթա քույրիկը թերևս թեմքը ցեզ մեջ շատերուն ծանոթ չէ։ Ամեն ուրբաթ որ օրհնաբեր նրանին գարտամ քրքին հեղինակն է ինքը։ Եվ մենք այսօր պիտի վայելենք իրեն եւ պիտի դեսնենք, պիտի լսենք զանազան իր քրքույկները, որ մեզի պիտի ներգացնի, մասին պիտի խոսի։ Եվ այժմ բաղը գահացնեմ ցեզ Ռիթա քույրիկ եւ մալավան Արամ եղբայրն ալ որ միացավ, իսկապես սկացված եմ, քաչալերված եմ, օրհնված եմ իսկապես։ Ռամ մեծ եք սիրելիներ։ Ցայնը չի գա Ռիթա քույրիկ, ցայն չի գա, գերեւի ինտերնետեն է, դեր Իսուս, չէ չի գա Ռիթա քույրիկս, դեր Իսուս, արկելքները վերցուր, դեր Իսուս, արկելքները վերցուր։ Տեխնիկային խանգարումներ միշտ ալ գլան սիրելիներ։ Հելո, հելո, այո, խոսի Ռիթա քույրիկ, նո, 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 չի գա Ռիթա քույրիկ, դեր Իսուս, դեր Իսուս, չի գա Ռիթա քույրիկ, չի գա, ցայն չի գա։ Արդյոք գուզեք մեկ հատ ելեք դուրս եւ փորձեք ներս մետ մտնել, թերևս գաչողի, վստահ որ ինտերնետեն ալ գրնալալ։ Ներող ամիտ եղեք սիրելիներ, որ այսպիսի սենք խանգարումներ հաջախ կբադահի, ինչպես որ գիտենք չարը ուրախ չէ, միշտ ալ պիտի փորձեք խանգարումներ ունել, որովհետև օրհնությունը մեծ է։ Հալելույա, հալելույա, օրհնությունը մեծ է, ինչպես կտեսնեք, որ Ռիթա քույրիկի եւ Արամ եղբայրը, այո, եղավ, եղավ, հալելույա, փառք Աստծո, եղավ քույրիկս, go ahead, ներքը ծերն է, ամեն բան նորություն է մեզի համար, բայց հազար փառք Աստծո, որ գնանք իրարու հետ հաղորդակցիր, ինչպես ասի Փարի Լույս, Փարի Գեսոր, Փարի Գուն, ուրգե որ գնասեք մեզ, ես ալ որ չափ շնորհակալ եմ Աստծմով, որ Սալպին ունինք, Սալպինի մաղջիկիս պես է, դարիներ էի վեր, կաղոտենք իրարու հետ, կկործակցինք իրարու հետ, կսրդակցինք իրարու հետ, եւ ասիկա ինձ համար բացարիք ուրախ արիթ մնա, հազար փառք Աստծո, հազար փառք, ինչպես ասինք այս օրերուն, այո, հոկտեմբեր ամիսն է, եւ իղյոթ ութ ամիս է, բոլորը սարքինենք, որ թե կովիդի պատճառով բոլորը արգելափակված ենք տեսակմը, բայց շնորհակալ ենք Աստծո մեջ, որ այս տեխնոլոգի միջոցով կգնանք հասնել դուները եւ դերը փարավորել։ Ինչպես ասի Արամը, իմ ամուսինս է 51 տարիներ է իմեր, դուն մեզի կսես, որ մենք ջնջղուտներ ենք, թրջուններ ենք, աղավնիներ ենք իրարու հետ, փառք Աստծո, 51 տարիներ է իմեր, եւ ես իմանուս Ռիթա է, ամուսինս Արամ է, բայց ես իրարու առաջին օրեն, որ նշանվեցանք, ամուսնացանք, Ռիթարամ գսեմ, քանի որ դերն է, որ եւ այ փքլխակին կգրեմ, քանի որ Աստված է, որ մեզ միավորեց հրաշքով,
եւ փառք ու դամաստծո, եթե դերը չշինեն ու նա զուրդեղ աշխատին անոր շինողները, փառքը լավոր դերը հաստատեց մեր ընտանիքը, օրտնեց, երեք զավակներ ունինք, 9 թորնիկներ ունինք, բոլորն ալ աստծո ջամփու մեջ կկալեն, 1000 փառք աստծո. Շնորհակալ ենք աստծո մեր լիբանահայ ենք, Բերութ ծնած ենք երկուս ալ, եւ դերոջ ջամկով, երբ որ ամուսնացանք, Լիբերիա, ապրիգե քացինք 10 տարիներ, դերը մեզ հոնց սպահեց, բահբանեց, եւ անգե, քանի որ լիբանանի պատերազմը սկսած էր, դերը մեզ Կալիֆոռնիա առաջնորդեց, Պասադենա եկանք, քանի որ հայահոծ է, մեր եկեղեցին հոն է, կբատկանին եղբայրության եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, անունները կարևոր չեն, Քրիստոսի եկեղեցին, վերստին ծնած զավակներն ենք, եւ գաբրինք Հիսուսով, կշնչենք Հիսուսով, կբգայենք եւ իր անունը կբարձրացնենք. Դեր ինձ ապրիգեի մեջ կրելու շնոր կպատրաստ դբավ, քանի որ շատ առանցին էի, մինակ էի, պատմությունը երկայն է, կյանքիս պատմությունը կրած եմ, անոնք որոնք կպապակին, կրնան իմ Facebook-ից կամ Messenger-ով կրել, սիրով կղրգեմ ձեզի, երբ որ 70 եղա, մազերս իմ այսօր ջեր մկցան այս դարի, պարկ աստով որ 75-րդ դարետարս ստոնեցի, եւ այդ արիտով ալ 6-րդ կիրկը ստերը դվա, որ աս COVID-ի ժամանակ, որ դունն էին, գարենամ համախմբել, եւ ուրեմն ինչպես սալպին ալ արդեն բեքգրաունդը տրած է, ուրեմն վերջին կիրկը սեասի գա բդղալից արմավենին, դերը դա որ մեր քոլորին ալ կյանքը բդղալից ալ արմավենի բես, այն օրը նսեցի, որ արմավենին 365 օգտակարություն ունի, 1000 փառք աստծո, դերը մեր ալ կյանքերը օգտավետն է, առաջին կիրկս անտարան բարթերն են, որ 2002-ին կրած եմ, ապրիգեի կյանքիս թրբակներն են եւ փորձարությունները, 2007-ին ուրեմն Սամուել եղբայր Փամբակյանին հետ օրտնապեր նրնենին ըրինք, ինքը սկսած էր եւ ես շարունակեցի, իմ պապակս էր, որ 365 պատմություն հավաքեմ, եւ ուրեմն Սալպին որ չափ երախտաբարդ եմ, եւ ուրիշներ ալ ուրիշ երկիներու մեջ գիտեմ, որ գործնվին եւ գոգտակործեն այդ կիրկը, իրապես օրտնապեր նրների է, եւ նուրի ձարի պես քաղցրահամ բդուղներ ունի եւ օրտնություն գլաշադերուն, 2014-ին երկու ցիտենիներս եղան, աճապ հաստ եղավ, որ երկուքի պաշտմեցավ, երկ որյակ ունեցա, ուրեմն մեկը ապետապեր ցիտենի է, եւ միսը քարե բնուղ ցիտենի, ասոնց մեջա, թե պատմություններ կան, որոնք կթարգմանեմ, կթարգմանեմ անգլերեն են, եւ ուրեմն գարչ պատմություններն են, բոլորը հոգեոր իմաստալից են, ինչպես որ գլսեք Սալպին ալ որ կպատմե, գսկանչանամ Սալպին, որ ինչպես ամեն անգամ ճիշտ վստահեմ աղոտկով է սուրբոյքին առաջորդությով, շինիչ պատմություններ օրին համեմատ կպաժնեքցի ձեզի հետ, 1000 փառք աստծո, փառք աստծո քույրիկս, երբ որ 70 եղա, ուրեմն այն ադեն անդերը սրդիս վրա տրա, որ գարենամ կյանքիս պատմությունը կրել, եւ ադիգայան եղամ կյանքիս հայերին, ուրեմն 70-րդ տարեթարցիս անգլերեն եւ հայերեն ըրի, քանի որ նպատակս էր, որ զավակներս, թորնիկներս գարտան, եւ որոնք որ անգլերենով գուզեն գարտան, որոնք որ հայերեն, նույն քիրքի մեջ երկու բաժին են նկարներով, եւ անոր ալ թեման անե, որ հզորը ինձի մեծամեծ բաներ ըրավ, ու անոր անունը սուրբ է, իրապես որ հզոր աստված կյանքիս բոլոր օրերում մեջ, այս տարի 75 եղա, ուրեմն աս 75 տարվա ամեն մեկ օրվան, ամեն մեկ ժամվան մեջ զիս օրտնած եւ առաջնորդած է փառքը, բադիվը իրանա, ամեն անակ, որ այս տարի ալ ինչպես ասի, այս ամիս հոկտեմբերին եղավ բդղալից արմավենին, միշտ կսիրեմ բդուղներու ձարերու անուններով ընել քիրքերս, քանի որ օրտնություն է ձարերը, եւ բեջունի նսելու, որ ես արմավենի եմ, ես ցիտենի եմ, ես նրնենի եմ, արդեն բդուղեն հայտնի գլա, դերը դա որ մեր ալ բդուղ, մեր բյանքերը բդղալից ըլլան, իսկ ամեն դեստեն մարդիկ եւ փարավորեմ մեր հայրը, որ երկինքն է, հիմա պիտի հրավիրեմ Արամը իմ աննման գողագիցս, որպեսի սալմոսով մը շարնագե հայդակերը, դերո չպարքին համար, ամեն, այո, բարի եկար Արամի եղբայր, գրգին, բարի եկար,
Հայտնենք, որ ճաբրախ ենք, որ դեր այս արի յուրական ճյուրից տված է եւ մանավանդ մեծ ուրախությունով գնամ սելթե մենք կբաշտենք հզոր ամենադեղ եւ որ ամենադեղ գսենք թուք հոն մենք հոն աստված ամենդեղ է եւ քերաշ քերիշխան աստված է եւ ճաբրախ ենք, որ դեր այս արի մեզի տված է Եթե որ մեր ցանկի դժվարությունները անցնաբես, անցնական դժվարություններ, ընդանեկան դժվարություններ, ասկային դժվարություններ այսօրերոն, որ բոլորը շատ լավ գիտենք, այս բոլորին մեջ դերը գարող հզոր Աստված է եւ մեզ գլսե, մեր շնորհակալությունները գնթունի եւ մեր աղոթները կբադասխանե։ Այս ուղությամբ Սաղմոս 2-ն Հայրոր 23-րդ սաղմոսին մեջ ստակ գսե սացևով գգարտանք։ Քեզի գպարսացնեմ իմ աչքերս, ով երգինքի մեջ փնագով։ Ահա ինչպես ծառաներուն աչքերը իրենց դերոճը ցերքին գնային, ու ինչպես աղախինին աչքերը իր դիկնոճը ցերքին, այնպես մեր աչքերը դերոճը Մեր աստծուին բիդինային մինչև մեզի ողորմի։ Ամեն։ Ողորմե մեզի ով դեր։ Ողորմե մեզի վասնզի խիստ լեցվեցանք անարքանքով։ Խիստ լեցված է մեր անձը հանքիստ վայելողներուն նախադինքովը ու ամպարդավաններուն անարքանքովը։ Դերը մեզի գհրավիր այսօր և այս հայդակրին միջոցավ մեր աչքերը իրեն փարսացնել եւ իրեն սпасել պատասխանին համար Սամոս 2-ն գշարնագի հաջորդ Սամոսը 124 եւ այսպես կգարտան Եթե դերը մեզի հետ չլար հիմա Իսրայել թողսե Իսրայել անունին դերը մենք ասենք մեր հայասկը թողսե կգարտամ դարձյալ Եթե դերը մեզի հետ չլար մեր հայասկը թողսե Եթե դեր մեզի հետ չլար, երբ մարդիկ մեր վրա ելան, այն ադեն ողջ-ողջ պիտի գլեին մեզ, երբ անոնց փարգությունը մեր վրա փորփոքած էր։ Այն ադեն շուրերը մեզ պիտի ընգղմեին, հեղեղը մեր անձերուն վրա են պիտի անցներ։ Այն ադեն հպարտացած շուրերը մեր անձերուն վրա են պիտի անցներին։ Օրհնյալը լադերը, որ մեզ անոնց ագրաներուն որս չդվավ։ Մեր անձերը ջնշխուգի պես, որ սորտներուն որոքայթեն ազատեցան։ Որոքայթը գոտրեցավ ու մենք ազատեցանք։ Մեր օգնությունը դերոճը անունովն է, որ երգինքը ու երգիրը ստեղծեց։ Յոթերորդ համարին մեջ կգատան մեր անձերը ջնշխուկի պես, այսինքն մեր ասկը ջնշխուկի պես փափուկ որսորդներուն, մեկ որսորդ չէ, որսորդներուն որոքայթեն ազատեց, հավատքով գսենք աս, որոքայթը գոտրեցավ, որոքայթը որ չէր գոտրեր եւ գոտրեցավ ու մենք ազատեցանք, հաղթության գոչը գսե, հաղթելու ենք, քանի որ Մեր օգնությունը դերոճը անունովն է, որ երգինքը ու երգիրը ստեղծեց։ Դերը մենք դա այս փարսացնենք մեր աչքերը, մեր անձնական հոգևոր ցանկի խորությունով, ընդանեկան սրբությունով եւ ասկային ազատությունով եւ դերը մենք պատասխանե եւ մեր ասկը մենք ազատե եւ մենք իրեն մենք փարապանենք 50-րդ Սամոսին 15-րդ համար այսպես կսե Նեղության օրը ինձ գանչե ես քեզ պիտի ազատեմ ու ցուն զիս պիտի փարավորես այս նեղության օրերը վիճանցին դերը պիտի ազատեմես եւ մենք իրեն փակ պիտի տանք իր սուրբան ամեն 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 հալելույա շնորհակալենք եղբայրս արամ այս ինչ գեղեցիկ ներգայացում էր Սամոսեն իսկապես շատ գեղեցիկ օրենալ բացադրեց ամեն Փառք Աստծո ես ալգուզեմ Աստծո խոսքեն բզիկ բաժիմը բերել այս ամիսները սրդիս վրա տրավ
Երաբադիկ օրհնություններ պատգամը, երաբադիկ օրհնություններ։ Ինչպես որ գիտենք, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, անոր համար է, որ մենք կխաչակնքենք։ Այո։ Ես միշտ ես որ մանկաբարձ ես ուսուցչի եղած եմ երկար տարիներ, միշտ աշակերտներուս փաստած եմ, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Հայր Աստված մեզ աչքապ սիրեց, որ իր միածին որդին տվավ, և միածին որդին մեզ աչքապ սիրեց, որ համբարձանեմ վերջը, մեզի Սուրբ Հոգին ըրգեց, որպեսզի մենք զիգարենա շիտակ ճամփուն մեջ առաջնորդեն։ Ուրեմն անուն հոր և որդվո և օգնույն Սրբո, ամեն։ Եվ այսօր երակույն տրոշակս ալթրի, քանի որ իրապես որ այս օրերում որչապ կարևոր է, որ մենք մեր որ թե աստվածասիրությունը և թե ազգասիրությունը միասնապարգերտան Աստծո օրհնությունով։ Ուրեմն պատկանում որ մենք բաժնեցիմ ժողովողի կիրքեն է։ Ժողովողի շատ ընդհանրացած հավատացած կիրք մը բայց իրականության մեջ դժվարի մացալ է, Սողոմոն իմաստուն կրած է, զարմանալի օրեն շատ հագասություններ կան, քանի որ ինքը հագասություններ տեսավ կյանքի մեջ և անոնք է, որ արձանագրած են։ Ինչպես գիտենք, Սողոմոն իմաստուն աստուծմե իմաստություն խնդրեց, և ինչ քեղեցիկ բան է անիկա, որ դեր իրեն հաջեցավ, քանի որ երբ որ մենք կխոնարինք և համեստության բանը կխնդրենք, ես շատ միտքես անցած է, որ եթե այսօր դեր ինձի կա երազիս մեջ, տեսիլքի մեջ, խոսի և սերիտա, ինչ կուզես, որ քեզի դամ, արդյոք ինչ պիտուզեմ, այսօր որպես մեծ մամա պիտուզեմ, որ զավակներուս, թորնիկներուս փրկություն, որպեսի բոլորս միասին դեր Հիսուս Քրիստոսը թիմավորելու պատրաստ ենք, կնճղակ մը հոս չի մնա, բոլորս միասին, վստահաբար բոլոր ընտանիքներուն, հավատացյալ մայրերուն, հայրերուն աղոտ կասիգա է, ես ու իմ դունս Եհովան պիտի բաշտենք, Քրիստոսը պիտի բաշտենք, ուրեմն ադիգա պիտելար, և ինչպես ասի, ինքը իմաստություն խնդրեց, և գսե որ խոսքը աճապ հաջեցավ դերստված, որ ինեսավ, քանի որ թուն միակ իմաստություն ուզեց, իր քեզի փառք և հարստություն ա պիտի դամ։ Ուրեմն խոսքերը սկսի արդեն երեք բադիկ օրհնությունը, երբ որ մեկը ուզեց, երեքը դվավ Աստված, ինչ սկանչելի երկնավոր հայր ունինք, և գիտենք, որ այդ իմաստությունով Սողոմոն իմաստուն ինչեր արավ, շատ մեծ արակներ կրեց, հազարավոր արակներ կրեց, երկեր կրեց, և Սողոմոնի դաջարը շինեց ինքը, Դավիթ ուզեց իր հայրը շինել, բայց ասա որ թուն շատ արյունահեղ եղար, ուրեմն Սողոմոն կորտիտ պիտի գնի ադիգա, առանցնաշնորում Աստված Սողոմոնին տվավ, և Սողոմոնի դաջարը շինեց, որ թե գարույցով, թե գահավորումով սկանչելիք մներ, չնաշխարիք բան մներ, և գիտենք, որ մինչև այսօր ադիգա մոսկ մնե, որ եթե փլի, անոր դեղը դաջարը պիտի շինվի, և Հիսուս հոն պիտի իջնե իր երկրորդ քարստյան, ադի ուրիշ դիտ մնե։ Բայց որքան լավ է, որ մենք որ հավատացյալ կսկսի կարենա շարունակել, սխալեցավ Սողոմոն, և օդար գիներու, օդար չասվածներու եդեմե կնաց, և ադիգա Աստծո սիրտը գոդրեց, իմ գոչս է, իմ պապակս է, աղոտքս է, որ մինչև վերջը հավատարի մնամ, որպես հավատացյալ աղախինը Աստծո, որպես գարնամ գենաց բսակ արնել, և այդ բսակները մեզի համար չեն, իրեն համար են, իր ոտքերուն առջև տնելու համար։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք հարադվենք հոգևոր կյանքի մեջ, ուրեմն կյանքի վերջավորության կրած ընլալու է ժողովողի կիրքը, քանի որ կսե նայեցեք այսպես կսե, 12-րդ կրխում մեջը, միայն 12 կնուխներ ունի այս կիրքը, մարդ իր համեդինական դունը գերտա, խելքը կնուխի եկավ վերջավորության, և որ աշճապ սայթակեցավ, աջ, ծաղ, կիներու եդեմեն կնած, ասեղավ, անեղավ, շվարեցավ, մորձավ իր առաջին սերը, դեր Հիսուս Քրիստոսը, Հայր Աստվածը, ուրեմն կսե մարդ իր հավիտիտական դունը գերտա, թեր արձաթե թելը չպրտաց, ու ոսկի է պաժակը չգդրաց, և սապորը աղբերինքով չպշրված, ու չրհորին վրայի անիվը չգոդրաց, այն ադեն, հոգին Աստծո պիտի թարնա, որ զանիգա դվավ։ Սիրելներ, մենք երրորդություն մնալ ուրիշ, մենք մարմին, հոգի և շունչ ենք, ուրեմն մեր մարմինները հոգին դաջարն են, շունչով է, որ դերը կբաշտենք, հոգիով է, որ դերը կճանչնանք, մեր մարմինները մինակ վանթագն են, հոգին վանթագն են,
Եվ շատ անգամ մենք բոլորս ալ մարդկությունը բանտագին հոգ կդանի, միջտեր մեջ ենց ճնջղուկը կսե, ճիմ, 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 ես հոս եմ, դու ինձ հոգ դար, բայց մենք չենք լսեր այդ ձայնը, քանի որ մենք աշխարի աղմուկով, աշխարի ընթացքով կընթանա մարդկությունը, շատ Այ Ցայնը կնաց ռիթակույրիկս, ներող եղիր, ինտերնետը գերեվի դգար է, ռիթակույրիկ։ Ոչ, դուրս եկա։ Այ եղավ, եդեկավ, եդեկավ, այ։ Եղավ, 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 սադանան բարդված է։ Սուսյանում։ Մահտարաժամ է, իրական մահտարաժամի օրեր գաբրինք, քանի որ մահը ամեն գոմ է եւ մեզ արթնցնելու զանգակներ են անոն, քանի որ մենք մահկանացու ենք ինչպես որսի, մարմինեն պիտի անչատվի հոգին, բայց հոգին ուր պիտի երթա, կարևոր ան է, Սողոմոն անդրադարձավ եւ անոր համար գսե, հոգին Աստծո պիտի թարնա, որ զամնիկա տվավ։ Երրորդ գլխում մեջ Սողոմոն շատ գեղեցիկ հատված ունի առաջին 8 համարները, որ գսե, ամեն բանի ժամանակ կա, ուրեմն ժամանակը ծախուարն ենք սիրելներ, մերնելու ժամանակ, ձնանելու ժամանակ կա, մերնելու ժամանակ կա, ցանելու ժամանակ կա, հնցելու ժամանակ կա, կարդացեք այդ բաժինը։ Իսկ չորրորդ գլխում մեջը, որ իմ փնապան համարս անդեղեն է, գսե, որ երեք պատիկ թերցանը շուտով չի կդրվիր։ Շատ հետաքրքրական հատված մնի ադիգա, որ գսե, նայեցեք այսպես կգսե, հավանաբար ինքը նստած էր Սողոմոն իր դաջարին աթշկեղ, դաջարին բադշկամը եւ գտիներ մարդիկ, որոնք կործեն կվերաթարնային, եւ գտեսնեք, որ մեկը առանցին է հոպնած կորակամակ կթարնա կրդիկներու մեջ, ապա գտեսնե երկու օկի, որ թեփթեպի անցած են եւ միասին փերը կշալգեն եւ անոնք է, որ կկալեն, իսկ երեքը գտեսնե, որ շատ ավելի ուրախ իրարու հետ կխոսակցին, հաղորդակցություն ունեն, ուրեմն գսե, որ երկուքը մեգեն աղեկ է, վասնզի անոնց աշխատանքը աղեկ վարձ ունի, քազի եթե ինան մեգս մեկ կվերցնեն, բայց վայ ինգող մեգուն, որ զինք վերցնող երկրորդ մջունի, ու երկու մարդ մեկտեղ բարգելով գդակնան, բայց մինակը ինչպես կրնա դակնալ մեգը, եւ եթե մեգը անոնց բռնությունն է, երկու կգրնան անոնց դեմ տնեն, ու երեք պատիկ թերցանը թյուրավ չի կդրվիր։ Աս է ամենակարևորը, որ մենք երեք բադի գլանք, երրորդության հետևինք, մեր հավատքը երեք բադի գլա, եւ այդպեսով մեր զինվորները, որ այսօր Արցախի մեջ կգրվին, այո, միություն կա, մեկ չեն, երկու չեն, երեք չեն, խումբով են, բայց իրենց գլուխը դեռ Հիսուս Քրիստոս է, երեք բադի թերցանով, հավատքով, հույսով կպայքարին թշնամին տեք, անոր համար է, որ թյուրապեք չեն, մինչև այսօր թիմացանք, Եվ հաղթելու ենք, պիտի հաղթենք Աստծո շնորհքով եւ իր օգնությունով։ Ամեն։ Երեք բադիկի շատ օրինակներ կան Սուրբ Գիրքի մեջ։ Ամենակարևորները մեկն է, որ կսե խնդրեցեք եւ պիտի դրվի ձեզի, թուրը զարգեք եւ պիտի փածվի, փնտրեցեք ու պիտի գտնեք, գտեսեք, որ մեր ներիքը կա եւ Աստծո պատասխանը կա։ Շատ կարևոր է, որ մենք ալ այսօր կխնդրենք Աստծո երեսը, ողորմությունը, ամեն եկեղեցիներեն, ամեն քաղուտներեն գտեսնեք, որ ներ ողորմյաներ, ալելույաներ, հայրմերներ կբարձրանան սրդանց, մեր զինվորները աղոտքով գերտան, խաչակնքելով գերտան, որպեսի գիտեն, որ դերը իրենց հետ է, եթե Աստված մեր կողմն է, ով գլա մեզի հագարակ, փառ գլա Աստծո, փառ գլա Աստծո, գտեսնեք, որ Էմմաուսի ճամփորդները երկու էին, բայց Հիսուս իրենց միացավ հարուցյալ դերը, եւ այդ շփոթածներուն աչքերը բացավ, որ ճշմարտությունը տեսնեն, այսօր դերը մեր զինվորներուն հետ ըլլա, մեր բադանի երդասարտներուն հետ ըլլա, անոնց ծնողներուն հետ ըլլա, քիտնա անոնց հետ թող կալե, որպես անոնց արցունքները սրբե, իրիգունը լաց կա, բայց անդուն ուրախություն, այդ ուրախության օրվան է, որ կսպասենք, այո, կյանքը ինքնին շատ բարդ է, ինչպես որ գիտենք, Մանավանդ 20-20-ը, ես ամեն դեղ գսեմ, հոսալ գուզեմ հայդարարել, ես կհավատամ, որ 2000 դարին բիդալար այս ամենը խանգարումները, բայց դեր Հիսուս Աստծո ծերքը բռնեց, եւ ասավ, քիչ մնալ համբերե, հայր Աստված, քիչ մնալ, դերևս մարդիկ քեզի պիտի դարձնեն, գիտեք,
մեր բզիկ էին, մեծ մամաս մեզի գսեր, որ եթե սուտ խոսիք, եթե չարպան մնեք, աստված մաման ձեզի կար բիլին է դե։ Ենքան գմախնայինք, չէ, այդպետ Tebi İren Ayl, Meraç Gerek İren Versinel, Borbesi İr Uşatrıçına destek var, İnk Mez Borçap Kısire, Ye Borçap Mez Gehoka. Deri İmayal, Merhay Askin Açkere Bertol Versinel, Tebi Ergin, Tebi Ammina Garovin, Ammina Kedin, Ammina Desin. Uremin Yerek Borçap Gare Bore. Yev Hedakır Kragane Bor, Soğumon İmastun, Yeresun Yota Ankamler, At Jogovovi Das, Yergu Kınuhim Meçe, Ունայնություն, ունայնության սկսե։ Իրականություն է, ամեն բան ունայնություն է այս աշխարհի մեջ։ Քանի որ ինքը ցանկը գտի դե արևեն վար, արևուն դա կսե, նոր բան չի գա։ Սիրելիներ, մենք արևեն վեր գնայինք, Հիսուս Քրիստոսի գնայինք, ինքն է արևոտյան բայցար լույսը, ինքն է արևը, ինքն է լույսը, հույսը, մեր ցանկը ինքն է, առանց արևու աշխարհը մոլորակ մեր մոլորակ զերո է, բան չի գնարալ։ Եվ Հիսուս Քրիստոսով է, որ մեր ցանկը իմաստանից կգտնա։ Ուրեմն որքան կարևոր է, անոնք որոնք առանցին են, չգանցեն որ մինագեն, այլ հայր որդի և սուրբոքի իրենց հետ է։ Ուրեմն այդպեսով ուրախանան և մխիթարվին, անոնք որ երկուքով ընտանիք կգազմեն, եթե դերը չշինե իրենց տունը, Հիսուս Քրիստոս չլա անոր հիմնակարը օգուտ չունի, անոր համարը որ կտեսնենք որչապ տուներ կքանթվին, Որչապ մարդիկ իրար գցկեն, դեր եւ դիգիններ սիրով կմիանան եւ ադելությունով կվերջանա, քանի որ դեր Հիսուս Քրիստոս իրենց հետ չէ։ Երեք պատիկ թերցանը թյուրավ չի գդարվիր։ Ուրեմն սիրելիներ, երդասարտներ, մայրեր, հայրեր, աղոթեցեք ձեր թորնիկներուն, զավակներուն համար, որ երեք պատիկը լա իրենց ամուսնությունը, որ մեզի անկարդելի է լա Հիսուս Քրիստոսով։ Եվ հիմա որ գուկանք մեր Արցախին, մեր զինվորները ինչպես ասի երեք բադիկ օրդությունով կղրգենք սիրենք դաշտը, գիտնալով որ դեր Հիսուս պատերազմի դաշտը, գիտնալով որ դեր Հիսուս է իրենց գլուխը, իրենց պաշտպանը, եւ սիրելիներ կմտածեի որ ինչպես աստված հայր աստված Նոյան դաբանը Արարատյան լեռան վրա թռավ, շատ մկակատներ կային, կտեսնեք որ սկիզբեն մարդու սիրտը միշտ չար եղած է այդ օրվա, այդ օրվան է, որ եթե մի բարդեզի մեջ մեղքը ներկործես Աթամին եւ Եվայի մեջ, անգեի վեր անիզված է աշխարը, հայր աստված, արդար աստված չի գրնար մեղքին նայիլ, անոր համար է, որ Հիսուս Քրիստոսը ղրգեց իր միածինը, որպեսի ամեն ով որ անոր հավադա, հավադա եւ իր ճամփու մեջ կանե, չգործվի, հավի դենական ցանկ ունենա։ Եվ կտեսնեք, որ Նոյան դա ինչպես ասի այդ ադեն աստված աճապ պարգացավ մարդկության, որ ուզեց բոլորը փնաճին չնել։ Եվ որ գնայեր մարդկության ցեխոտած, աղտոտած, սիրտը գոդրեցավ աստված, բայց Նոյ աթամանտի պես փայլեցավ այդ ցեխի մեջ են։ Եվ աստված Նոյով նոր աշխարհ ստեղծեց։ Եվ ինչպես ասի դաբանը, գիտեք չհեղեղի պատմությունը, դաբանը, Նոյան դաբանը Արարատ լերան վրա գեցավ, Արարատը մեր լերն է, եւ գաղոթեմ որ ոչ թե մենակ մենք հիմա Արցախը մերը ընդա, այլ Արարատն է մերը ընդա, դերը բոլորը մեզի շնորհ է, աղոթենք անոր համար, ինչ որ կխնդրենք ավելիով խնդրենք, զորավոր խնդրենք, եւ դերը բինի դա մեզի։ Ուրեմն Նոյան դաբանը հոն հանգչեցավ, եւ հոնգե էր որ առաջին անգամ խաղաղության աղավնին թրավ, հայկական երկնագամարին վրա, այսօր ալ ով դեր այդ խաղաղության աղավնին թող իշխե մեր հայոց աշխարհին վրա։ Եվ բադահական չէ որ առաջին ծիրանի կոդին հայկական երկնագամարին վրա թրավ դերը, այնտեղ խոստում է, խոստում է, յոթ նաբադիկ խոստում է, որպեսի գարենանք մենգալ, ադոր նայելով հուսանք, գիտնանք որ այո չհեղեղը վերջացավ, Աստվածսավ անգամ մնա ժողովուրդը չհեղեղով փնաճիչ պիտի չնեմ, մարդուն թիտավորությունը միշտ չար է եսավ, բայց միշտ ալ պարինգա, պարինգա փոքրամասնություն է, բայց կա Հիսուս Քրիստոսով։ Եվ երրորդ Նոյ, երբ որ իջավ առաջնակամ, ինչ չրավ, ողջ ագեզի սեղան թրավ,
Զնգաճոկ աղոթեց եւ փարթ տվավ ինքը եւ իր 7-ը, 3 զավակները, 3 հարսերը դիգինը, 8 հոգիներ մնաք Երևագայցեք հայկական հողին վրա, առաջին աղոթքը, առաջին զոհա սեղանը հոն եղավ եւ երբ որ գսած զոհին հոդը խունգի ծխի պես վեր բարձրացավ, աստծո սիրտը ուրախացավ. Այսօր սիրներ, մեր աղոթքը այդ թողն լավոր խաղության աղավնին դարածվի եւ թրի մեր մայրենի հողին վրա եւ ձիազանը փոլոր լացոր աչկերը մեր նայն եւ ձիազանին նայն եւ հիշել աստծո խոստումը եւ մեր աղոթները իսկապես ինչպես նույն աղոթքը այդպես էլ եւ ինչ սա աստված աջեցեք ուշացեք ու երգիրը լեցուցեք ամեն մեկ հայ քաչին դեղը յոթա յոթի մեկին դեղը Դասնաբադիկ զավակներ ծնին եւ մեր ժողովուրդը դարձյալ փառքավաճի։ Ամեն։ Շատ գեղեցիկ բան մնացեցի Սալպի Արտիր Սիմոնյան հովիվեն, որ գսե աստված աստղի փանագեն վեր կդանի իր երդասարծ զոհերը, որ մեսի երկնայի զորքը լեցնե իր մոտ, Հիսուսի զորքը գլանանոք, Եվ փանագով Հիսուս մոդա դենեն յետ բիջնե երգիր բիջնե Ալելույա մամաները մեծ մամաները գիները զամակները բիդեսնեն Հիսուսի փանագին այդ իրենց հարազատները որ թեպի երգիր բիջնե Ասիկա հուսալից հուսալից ուրեմն դեսարան մնե Այո Մարմինս փշակարվեց ավրիտակույն իսկավեց ուզի թե Բերգա հավաքեք ես ասել խաչստերի երակույնստերի մեր սիրելի զինվորներուն at kachari hazar zinbornerun hishadagin vor ammen megun derdera harurabadik meziyet veratarsin mi ay vor meng havadari mlank amen urema vorchina vor bidesem ane vor dere gse vor matcha hostera urish pam mega hamar mega yerabadik asan yegrot mnatsortats 7-14 im anonymous kochvat jogovurtas siener Մենք ենք հայերն են դերոջը անունով աստծո անունով գոչված ժողովուրդը հրյաները եղան քանի որ աստված այդպես ընդրեց բայց իրենք աճանքում մեջ չմնացին մենք գամովին աստծո ժողովուրդ եղանք ինչպես որ գիտենք ուրեմն պայմանը պետք է խոնարհենք եթե խոնարհին ու աղոտ կնեն ինչպես այսօր գտնենք ամեն ժողովուրդը միապանությամբ միասնականությամբ մեկ սիրտ մեկ հոգի կխոնարհին եւ աղոտ կնեն Ու իմ երեսս խնդրեն, աստծո երեսը խնդրենք, ողորմությունը խնդրենք, եւ իրեն չար ժամփաներն թարնան։ Ընդունելու են կծավի մսելու որ շատ շեղած էինք, մենք առաջին ասկն ենք, բայց վերջին եղանք, քանի որ շատ գիծողը շատ պիտի բանջվի իր մեջ։ Մենք շատ գիտենք, սկսենք գիտենք 1700-1800 տարին երբ մենք քրիստոնյա եղած ենք, եւ ուր էինք հիմա։ Անոր համար է որ դերը փարգացած է մեզ մե, բայց իր ողորմությունը անսահման է, ողորմի մեզ։ Ամեն։ Ամեն։ Այդ ընդսե։ Երկինքեն երեք բադիկ նորեն, պիտի լսե, պիտի ները, պիտի բժշկեմ։ Ամեն։ Նորեն երաբադիկ հոս երաբադիկ թերցամ մը գտեսնենք։ Այո։ Մենք նենիկ անենք աստված անգաբերին բիդյանը մեզի։ Դերը օրտնե, գիտեմ որ շատ խոսեցա, բայց սրտիս խոսքներ որ գուզեիսեն։ Եվ վերջավորության ժողովողը ինչ կսեք, գիտեք, այս բոլոր խոսքին բախճանը լսենք։ Աստուծմե բախցիր ու անոր բադվիրակները բայ։ Միայն աստուծմե բախնալ չի պավեր, քրիստոնյայը մսել խաչակնքել չի պավեր, անոր բադվիրակները բայ։ Եվ ինչպես կրնանք անոր բադվիրակները բայել, եթե Սուրբ Գիրքը գարտանք, Աստվածաշունչը գարտանք, եւ գիտնանք, որ ինչ կսե, Աստվածաշունչը մեր GPS-ն է։ Այսօր մենք դերտան GPS-ը գտնենք։ Ուրեմն սիրելներ, Աստվածաշունչը գարտացեք։ Գարտացեք ինչ լեզվով որ գուզեք, հայերեն, անգլերեն, ռուսերեն, ինչ որ գուզեք, բայց գարտացեք, որպեսզի գիտնաք, որ երկինքի ճամփան ուր է։ Ուրեմն այս բոլոր խոսքի բախճանը լսենք։ Աստուծմե բախցիր ու անոր բադվիրակները բայ։ Բասսի մարդուս բոլոր բարդականությունը ադիգայե։ Քանզի Աստված ամեն կորց ամեն զազուկ բաներու հետ թե բարին եւ թե չարը Թադաստանի բիդի փերե հաշվի հարդար ինչ մնաց կյանքին ինձ մնաց հաշվի հարդարի օրը մոտ է սիրելներ արթուն եւ սկաստնանք եւ գիտնանք որ աստված ամեն բան թե բարին եւ թե չարը Թադաստանի բիդի գնա
ահով ու թողով գսե ձեր փրկությունը կործեսեք, սարսափելի բան է կենդանի աստծո ձեր գինալ, կհավատաս կամ որ ճշմարտություն է ասիգա, դեր օրհնե բոլոր լսողները, դեր օրհնե իր խոսքը, իր պատգամը, երեք պատիկ օրհնությունը ձեզի է դլա, ինչպես որ մեր թրոշակը գարմիր գաբույտն անիճակույն գտեսնեք, անալ երեք պատիկ է գտեսնեք, գարմիրը Հիսուս Քրիստոսի արյունը, որ մեզ ամեն մեղք է սրբե, գաբույտը խաղաղությունը, որ ամեն մարդու սրդերը գնեցնե, որ Հիսուս Քրիստոսը որպես Տեր և Փրկիչ ընդունի, և նարնջակույնը, որ փարգավաճում է, հոգևոր աճում է, որպես գարնանք մենք ալ արևու պես նարնջակույն փայլիլ Հիսուսի համար։ Օրդյալ ըլլա դերը, օրդյալ ըլլա իր խոսքը, շնորհակալ եմ Սարբի, որ այս արիտը դվիր, սրդիս խոսքը բաժնեցեցա բոլոր հայ ժողովրդին հետ, ով որ գլսե, ան որ լսելու ականջունի թող լսե, օրդնյալ ըլլա դերը, անուն հոր և որդվո և ոգմույն սրպո, ամեն։ Ամեն, վաո, աս ինչ հեղինագությամբ զորեղ մեզի բատկամ էր դվիր, ռիցակույրի, գսկան չելի, վաո, ուրաշալի, և ճիշտ մատըք մեր վերքերում վրացրիր, մեր բետքին ամացայ սուրպոքին կործեց, կու միջոցավըց սիրելի կույրիգս, իսկաբես շատ շինիչ կեղեցիկ բատկամ էր, որ մեզի պոխանցեցիր, ռաշալի օրեն, զմայլած կեզի գլսեի, և վստահ եմ շատ ներգաներ, դասնիակներ արդեն կամընդ կրած են կեզի, վաո, աս ինչ զորեղ է ռիթակույրիկ, իսկաբես, I'm zero without my hero. Իրոն մեր Հիսուսն է, մենք պոլորս ռիթակույրիկին էտ գրտնենք, I am zero without my Jesus, without my hero. Շատ ճիշտ է կույրիկս. Ես կսեմ, այո, վեցերորդ կիրկս կրերեմ, այս կիրկի մեջը 175 կատ նոր պատմություն գա, Սարբի կեզի նոր պատմություններ, անսպար բիտ։ Անհամբեր եմ ռիթակույրիկս, ռիթակույրիկ, կարելի է, եթե անշուշտ վստա, կարելի է, որ մեզի վեց կիրկերուտ անունները, այսպես հերթագանության, մեզի սես հաջիս։ Անտարան Բարտեր, Օրդապեր Նրնենի, Ավետապեր Ցիտենի, Փարեբդուղ Ցիտենի, Գյանքիս Հայերին և Բդղալից Արմավենին։ Անանսեմ, որ Բդղալից Փարը, Ածագանը, Ժակ Եղբար Հակոբյանը ինքը ինձ եսավ։ Իրեր հետ կործակցած եմ, թբրոցի մեջ ես ուսուցչուհի եղած եմ Սահակ Մեսրոպ Հայ Քրիստոնյա Վարժարան 25 տարիներ, ուրեմն ասա, որ միշտ կհարցներ կկաչալեր էր զիս, ես որ իր գոշիկին կա բգաբելու արժանի չեմ, զիս կկաչալեր էր ամեն անգան, որ հոտված մկրեի, և ասա, նոր կիրկա, ասի, որ այո ժակ եղբար արմավենի գուզեմ, ասա, բդղալից արմավենի, անդարամ մարդ մներ, անդարամ, իրեն մեզ ունեցոր չիկա։ Իսկավես, կիտես ինչպես կիտես ռիթակույրիկս մի քանի երկերս, որ իր ասենք հոդանավորն է, որ երկի վերածեցինք և ալբումներուս մեջը գա, օրինակ դեր ինչ շնորը, Գաթիլմը Սերը, Խավարեն Լույսը, իսկավես շատ խորունգ ոդանավորներ են, որ ուրիշիմը մեջ ասված որդն է պոլորին ալ դերը դաղատներ դվեր է, այս մարդը իրեն նման չիգա, չիգա, այո, ժակսե Հակոբյան, այո։ Ես ասնոր կիրկիս մեջը պատմություն ունիմ, մզիկ պատմություն ունիմ, որ գուզեմ, որ Արամանով վերջացնե, քանի որ ճիշտ երաբադիկ զդիչ քնությունը, երաբադիկ զդիչ կնությունը, զիդել որ գմաղը զդիչ կնությունը, զդիչ կնությունը, գլավ արում գարտա ադիկա վերջավորության։ Անշուշտ կրնա սկույրիկ, անշուշտ կրնա, դյա։ Այո եղբայրս, ուրախության պրամ է։ Շանգալ ենք, երաբադիկ զդիչ կնությունը, հնատարյա Հունաստանի մեջ Սոգրատ համպավավոր էր իր հարկալիր իմաստությամբ, որմը ձանոտ մհանդիբեցավ այս մեծ պիլիսոպային եվսավ,
Սոկրատ, գիտես, ճիշտ այսօր ինչ լսեցի Կուլավակույն Փարեգամիտ մասին։ Վարգյան մը գեցիր, պատասխանեց փիլիսոփան։ Առաջ որ փան մը ասես, ուզեմ որ բզդիկ քննություն մը անցնես։ Այդ կգոչվի երաբադիկ զդիչ քննությունը։ Երաբադիկ զդիչ, այո, շիդագե, շարնագեց Սոկրատ։ Նախքան որ Փարեգամիս մասին խոսիս, լավ գլավ որ վարգյան մը մտածես եւ զդես ինչ որ պիտի ասես։ Առաջինը ճշմարտության զդիչն է։ Վստահ ես թե ինչ որ ինձի պիտի ասես, իսկապես ճշմարտություն է։ Ոչ, քանի որ անոր մասին միայն լսեցի։ Ուրեմն վստահ չես թե այդ շիդագը կամ ոչ։ Հիմա երկրորդ զդիչը փորձենք, որը փարության զդիչն է։ Ինչ որ Փարեգամիս մասին գուզես ասել, Փարի փան մնե։ Ոչ, այլ ընդհակառակը։ Ուրեմն, շարնագեց իմաստուն մարդը, գուզես քեշ փան մը ասել անոր մասին, որուն վստահ չես թե շիդագը կամ ոչ։ Դա դավին գրնաս այս քնությունը անցնիլ, մեկ զդիչ մի եվս կա, այդ է օկտագարության զդիչը։ Ինչ որ պիտի ասես Փարեգամիս մասին, արդյոք օկտագար է։ Իրականության մեջ ոչ։ Ուրեմն, եզրափակեց Սոկրատ, ինչ որ ինձի պիտի ասես, ոչ ճշմարիտ է, ոչ լավ և ոչ օկտագար։ Ուրեմն ինչու գուզես այս մասին խոսիլ։ Գիտակցորեն, չանք թափենք քաչալերելու, սիրելու և ընդունելու զիրար։ Գրգին անգամ մտածե, նախքան որ դարացայնես կամ գրկնես փանը, որուն մասին ճշմարտապես չես գիտեր։ Գիտենք թե մարդ ենք և շատ սխալներ արած ենք, սակայն այս տասը մեր սրտին մեջ պահենք և զայն կործադրենք մեր ամենօրյա կյանքին մեջ։ Աստվածաշունչին մեջ կգարտանք Ֆիլիպեց 4-րդ գլխուն 8-րդ համարին մեջ։ Վերջապես եղբայրներ և քույրեր, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ բարգեշտությունով, ինչ որ արդարությունով, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ Փարի համբավով, ինչ արաքինություն և ինչ քովություն որ գա, անոնց մասին խորհեցեք, դերը դավոր Սուրբ Հոգուն միջոցով այս բաներուն մասին խորելով ապրինք իր Փառքին համար և ծառայենք ուրախությամբ, ամեն։ Ամեն, ամեն, վաո, շատ գեղեցիկ, և ինչ գեղեցիկ դասեր։ Սալպի, այո, ամեն սեր, անյալ ամենագարևորները մեկն է, երաբադիկ, որ ինչպես Պողոս Արաքյալ գսի առաջին Կորինթացի 13-րդ գլխում մեջ, հավատ, հույս, սեր, այս երեքը ասոնց մեծակույնը սերն է։ Դեր մեր հայ ժողովրդին հավատ կաբելցնեք, կործնական հավատ, կործնական հավատ։ Եվ մեր հույսը և լույսը Տեր Հիսուս Քրիստոս է, և զիրար սիրենք, բինձ սիրով, ինչպես հիմա, ամեն հայությունը մեկ սիրտ եղած է, այդպես շարունակենք, առանց ոյև է մեկ տարբերություն տնելու, և միասիրտ պիտի գարնանք, հաղթենք, հաղթելու ենք Հիսուս Քրիստոսի հզոր բանակով և իր անման Փառքին համար, ամեն։ Ամեն, ամեն, վաո, վաո, շատ սկանչելի, սկանչելի էր քույրիկս, Փարեր գբաքսին, խորունգեր, նյութերը, գարտացված պատմությունը, և անհամբեր եմ, որ այդ քրքույկը իմ ձեռքս անցնի, նաև Ռիթա քույրիկս, որ ուրբաթ օրերը, ուրեմն փոփոխության համար քիչ մը գարենամ այս քրքույկն ալ գարտալ։ Ռիթա քույրիկս, ինչպես մենք կռնանք ձեռք ցկել այս քրքույկները, եթե մարդիկ փափակին ունենալ։ Ուրեմն, եթե մեսենջերին երթան և ինձի կրեն, շատ սիրով կգրգեմ, քիրքը 20 դոլար է, առաքումի համար 5 դոլար պետք է։ Այո։ Եթե գրաք, վճարեցեք, եթե ոչ, Աստծո Փառքին համար թողնա, ինչ որ լա, հաջորդ քիրքիս համար պիտի հավաքեմ դրամս կգրգեմ։ Վաո, բրավո։ Մսի հաջորդը Աստված ուզե թզենի պիտի լա, թուզի զարջունիմ, այս անգամա թզենի թողնա,
Ինչպես ես 175 նոր պատմություն գա 43 հոդված գա ինչպես այսօրվա այս պատկամը անոնց մեմեգն է նոր քիրքի մեջ պիտի լաշուշ վրա այո երաբանիկ օրդնությունը բոլորը 2-3 էջնոց պատկամներ են որ ես ամեն երկու ամիսը մեմ երջանիկ ուսի մեջ կգրեմ ուրեմն 5 տարվա մեջ քիրքս կլա 325 էջ է քրքուկ չէ հադոր է սալպի մեծ հադոր է դե մեծ է Բդղալի Խարմավենին այո հայ ինքանեցի ասա յոթանասի ամյագի դարս է ամրթային երկար առողջ ապրիս քույրիկս որ մեզի շատ քիրքեր քրես շատ եթե դեր ցանկտա հիսուս չի վերադառնա 5 տարի են աստված ուզե քարծրահանձին համար գխոսիկ միասին աստված գա ամեն եթե ցանկ Ամեն, ամեն, անգի առաջալ դագավին աստված արիտներ գուդա գվայելենք ես Ռիտակույրիգս։ Օրնյալա սիրելիներ, ինչպես լսեցիք Ռիտակույրիգին Անուշիկ պատկամը եւ Արամ եղբոր սենք կարդացված սամոսները եւ բդղալից Արմավենին քրքուիկեն որ գարտած սկանչել գքաչալերեմ ցեզի որ դուք եւս ունենակ ճիշտ է որ ամեն ուրբաթ ես պիտի ճանամ գարտալ քիչմս ենք օրնապեր ներնենին եւ գամ նոր քրքույկը բդղալից արմավենին բայց ուր է որ քրքույկը ցերքդ ունենաս եւ իր գունները չի քնածած գարտաս քաչալերված աղոթքով քնանաս շատ ավելի դարբեր աստեցություն պիտի ցկեք ու ցանկիդ վրա գքաչալերեմ սիրելիս Փամը չէ, եթե օրական 1 դոլար մեկ կոմ տնես 20 դոլարը փամը չէ։ Լավ գլավոր ունենակ այս քրկուիկը եւ օրհնվիկ եւ շադերուցու գալ օրհնություն դառնակ։ Ուրեմն Facebook-ի Messenger-ին գրնակ Ռիտակույրին գրել Ռիտակույր Ռիտա Շնորոքյան Դավիթյան այս խորը անունով է ասենք Facebook-ը Ռիտակույրին եւ այնտեղ են գրնակ ապսպրել Իրմե ասո շնորհքով։ Ի վերջո ասված պիտի փառավորվի եւ մեր բոլորին յանքերուն շինության խաղաղության համար է սիրելիներ իսկավես շատ շատ սկացված եմ շատ ուրախ եմ եթե ուրիշ ոյբ եմ կսելիք խոսքը Ռիտակույրիգս հանկիստ սկացեք ունգնցիրներուն արամ եղբայր ունգնցիրներուն քաչալերական վերջին խոսքը ձեր գողմեն այսպես որ մե յեցկը այս ալս եմ առաջ որ դուք ձեր խոսքին ասնիկ վերջապանությամբ նախ ասեմ Ռիտակույրիկ մազերը շատ վայլեր է ջերմագը շատ անուշիկ եղեր այո լա քոց ժամանակի լապած ջերմակ մազերովը այնա լաստաճուրը ամեն բանի ժամանակը գա եւ ամեն դարիք իր անուշությունը ունի դերից է սիրով միշտ արդեն սիրով բահաձե եւ ալավելի ծեր զավակները թորները օրտնելով օրտն է իսկապես ես շատ օրտնված եմ ձեզ մեզ շատ շատ օրտնված քաչալերված եմ սիրելներ գիտեք երբ որ 14 տարի առաջ մենք տագավին նոր հաստատված էինք ամերիկա առաջին անցն էր որ Ռիտակույրիկը բազեց օկնության հասավ ասավ սալպի ովևէ մեկ բանի պետք ունիս բադրաստեմ դունեն աբրանք է թուրսեն գփերեր որովհետև մենք ասենք միան մեր հակուսները առած եկած էինք այնպես որ միշտ պատրաստ է գերագուր գեփեր գփերեր այնպես նվիրված քույրիկներ այսօր քիչ են եւ դերը մշակները շատցնե իրենց նմանները օրնյալ լաքսիրելիներ իսկապես շատ սկացված եմ եւ օրհնված եմ ցեզմով հալելույա կուզեմ ես սիրեմ միշտ հաջող բատկերներով եւ բատմոթյունով ներկայացնել որբեսի ասված զորավոր գերբով տրոշմովի օրինակս շիշ մնե որում վրա գափարի չգա եւ մենք ծարավենք եւ գերենք ծորագին արչեւը մաքուր ճուրը գվազե եւ մենք կփռնենք շիշը ճուրին արչեւը եթե այդ կափարի չվրանլա այդ շատ ավոր զով ճուրը վրայեն գվազե գերտա եւ շիշը բարապ կմնա բայց երբ որ կափարի չփանանք եւ ճուրը լեցնենք այնա դեն մեր ծարավը գրնանք հակեցնել օրինակ այս է որ այսօր աստծո խոսքը գվազե իր խոսքին միջոցով Սուրբ Քիրքեն յուրական ճուրիս եթե մեր սրդերուն գափարիչները փածեն Սուրբ Հոգուին միջոցով ադիկա գլեցվի եւ մենք ժամանակ առ ժամանակ խմելով գրնանք մեր հոգեկան զարավը հակեցնել իսկ եթե անուշատիրը լալով
գապարիչը կոց բահենք եւ նույնիսկ մեկ ժամ ճուրին դակը բռնենք այդ շիշը մեկ կաթիլ մեջը չերթար ուստի դերը դաբոր այս օրինակով իմը դի ունենանք ոյեւ մեկ ադեն աստծո խոսքին արչեւ մեր սրդերուն գապարիչը փածը լա որբեսի շիշերը լեցվին թե մենք հակենան թե ուրիշներուն ալ բաժնեցնենք հակեցնելով Դերորն է եւին փառավորվի սուրբ հոգուն միջոցով ամեն Վաու վաու ամեն ասի ինչ գեղեցիկ պատմություն օրինակ է Հալելույա սկանչելի Արամ եղբայր սկանչելի գտեսնեք որ ինչ զորեղ խոսք կա իրենց շփներում վրա եւ ոչ թե միայն գխոսին ազույգը գաբրին սիրելներ գաբրին այո բդղալից իրենք արդեն բդղալից են անորամար դեր իրենց քրիչով Բդղալից բատմություններ բատմվածքներ գբադրաստե փարք իր Սուրբ անվանը Վարձկերնիդ կդար Ռիտա քույրիկ ասկրկուիկներն ոմար Վարձկդ կդար գշնորավորեմ ասնոր քրկուիկը որ փացումը գդարեցիկ անցնող շաբաթ շադեր օրհնվին եւ փրկության միջոցը լա նորոգության մխիտարության ինչ ասեմ լավագույն մաղթանքներս անուշի քույրիկս օրհնյալը լաս տուն զավակներդ Արամ եղբայրս եւ թորներդ Եվ Ռիտա քույրիկ քեզ մեյալ գիտեք սիրաներ առաջին երգը որ անցուցի սրբության փարքիդ խորանը Ռիտա քրոջս սիրած երգերը մեկն է որ այսօր անցուցի եւ հիմա որ վերջացնե իր սրդի խոսքը բիլյանցնեմ նաեւ երգում եմ շնորհակալությունը որ բարձյալ գսիրե Ռիտա քույրիկս այո օքիս Արամը մեգատ աղոտ թողնե աղոտ կոփագեն կլա Անբայման անբայման շատ սիրով Աղոթենք, եկնավոր հայր այս շատ սիրելի եւ օգտակար ժամանակին համար, որ մեզի բարգեցրեցիր Սուրբ Հոգուն միջոցով։ Փանալին հոգե, ցունես, որ գուզես հասնել յուրաքանչյուր հոգին, որով երբ շատ լավ գիտես, որ երբ որ մենք քեզ որպես փրկիչ ընդունենք դեր Հիսուս Քրիստոս, մեր մեղքերուն թողությունը ստանան, փառավոր հավիտենական ցանկ մգա մեզի խոստացված։ Եվ ցուն շատ լավ գիտես որ ինչ ահրելի պիտի ըլլա այդ հավիտենական դանչանքը այդ ամենուն որոնք այս արիտները գործընցնեն եւ անհոգ կգտնվին այսօր մեր աղոթքը մեր աչքերը կփաշացնեն քեզ ինչպես կարդացինք Սամոսի մեջ եւ կխնդրենք որ արդենցնես յուրաքանչյուր մարդ արարած մանավանդ հայ ազգի որդիները որպեսի գարենան իրենքալ անտրատարնալ եւ հավիտենականությունը ապահովել հոսքե հոն երթալեն վերջը արի չի գա կխնդրենք ցուն օգնե մեր հաջորդ խնդրանքը մեր զինվորներուն ազատության համար է այս պատերազմը որոք հայտը գդրվի եւ այս պատերազմը թաթրի եւ զինվորները ազատին վիրավորները բժշկվին սկավորները Սուրբ Հոգուն միջոցով մղիտարվին եւ ցուն առաջնորդես մեր հայ ազգը ուր որ են հայրենիքի մեջ ըստիրքի մեջ Եվ լավոր իրաբես, իրաբես այս վերջին օրերուն կտրոշտագդ պարսացնենով գարենանք հարաջ երթան։ Կխնդրենք այս հայտակիրը մեծաբես օրնությունները ոչ թե մինագասի, ասկի առաջ եղածները և ասկի վերջ ընլալիքները և թում պարավորվե Սարպի քույրը, Սակո եղբայրը, իրենց ծառայությունը և ամենը թում պարքիտ համար օգնե և թում պարավորվե Կխնդրենք մեր դերս պրչին Սուրբ անով Parkit amar amen. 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 Lezvit talar mtem magilas sama. Yergin kasni. Ռիտա քույրիկս Բիդի սպասենք երկը դալ սիրած երկը դալ անցնենք շնորհակալությունը որ մեզ հետ կգփագենք սիրելիս։ Լսենք սիրելիներ երգում եմ շնորհակալությունը եւ գրնանք նաեւ միասին երգել բոլորս Այո։ Ամեն, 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 հալելույա, շնորհակալություն։ Հիսուս, շնորհակալություն, Ռիտա քույրիկ, շնորհակալություն բոլոր։ Ամեն։ Սոխներուն, ընդդիրներուն, հետևողներուն, Վարձկերնիդ կդար ցերալ բոլորին։ Ռիտա քույրիկս, քեզ ցեզի եւ Արամ եղբոր, բարի օր, հաղթական շաբաթ մնալ բոլորիս։ Տերը բահաբան եւ Պաշտպան Քրիստոսով համբուրներ լավ ես սիստեր շատ շնորհակալ եմ Պարտնելո բարտնեք ես շարունակես ցայնը դանսպար բատկամերը դանսկմար այս հայդակիրները օրհնություն օրհնություն եւ օրհնություն ամեն հալաստուցով Հիսուս Քրիստոսով Սուրբ Հոգին ներկործությունով Հիսուսի անունով ամեն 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 Ռիտա քույրիկ
Այո, կամտներ, որ կրված է, եթե են գրնասն է, թուն գարթա և նա հետ է ինչպես կուզես իրենց էտ գաբի մեջ է լալ։ Եղաց ես, մնակ պարով սիրելին էր ձեզի պարով։ Բայ բայ, բայ բայ, լավ յուոքիս, բայ բայ, բայ բայ։